Հայաստանի Հանրապետության էկոնոմիկայի նախարարության կողմից մինչև 2026 թվականն իրականացված մոնիտորինգի արդյունքներով այգեհիմնում իրականացրած այն շահառուների համար, որոնց վարկի մայր գումարի արտոնյալ ժամկետը լրացել է կամ լրանալու է մինչև 2027 թվականի հուլիսի 31-ը, ֆինանսական կառույցի կողմից վարկի մարման ժամկետը երկարաձգվում է 1 տարով, տրամադրվում է վարկի մայր գումարի մարման լրացուցիչ 1 տարվա արտոնյալ ժամկետ։ Անհրաժեշտ է մինչև սեպտեմբերի 1-ը ֆինանսական կառույցին ներկայացնել նախարարության տեղեկանք մոնիտորինգի արդյունքներով այգու հիմնված լինելու վերաբերյալ, 2026 թվականին իրացված գյուղատնտեսական արտադրանքի վերաբերյալ Հայաստանի Հանրապետության Պետական եկամուտների կոմիտեի տեղեկանք, իրավաբանական անձանց և անհատ ձեռնարկատերերի համար կամ հայտարարագիր ֆիզիկական անձանց համար։ Մանրամասների համար կարող եք զանգահարել նշված հեռախոսահամարով։